Արդեն շուրջ 30 տարի է, ինչ մենք ստեղծում ենք անգախ Հայաստանի Հանրապետություն։ Կերտում ենք, ինչպես կարող ենք։ Եվ կառավարող յուրաքանչյուր ուժ կարծում է, որ անում է դա լավագույնս, իսկ իրական գնահատականը տալիս է ապագան, քանզի չկան անսխալական կառավարիչներ և հարցերի միանշանակ պատասխաններ։ 90-ականներին փլուզվեց խորհրդային միությունը, հազարավոր մարդիկ զրկվեցին աշխատատեղերից, ապագայից, քանի որ մասնագիտությունները դարձան անպիտան, ոմանք ոտքի կանգնեցին, իսկ ոմանք դարձան անպիտան, կորցրին հենքը։ Տարիներ շարունակ դրանց մեջ հասունանում էր անպետքության չկայացվածության զգացումը, դրան գումարվում էր մեղավորության զգացումը, չէ՞ որ նրանք այլևս իզուրու չէին պահել իրենց ընտանիքները, իսկ հարևանը թարսի պես հաջողում էր հերթական մեքենաներ գնում։ Գնալով աճում էր դասակարգային ատելությունը, որն եկավ մեր կյանք ագրեսիվ կապիտալիզմի հետ մեկտեղ։ Իսկ հետո եկավ նոր Հայաստանը, որտեղ պարզվեց, որ ամեն ինչում մեղավոր էին նախկինները, ոչ թե դու։ Ոչ թե կոմոդ չէր ստացում, այլ նրանք էին խանգարում, նրանք էին կոռուպցիոներ։ Եվ բոլոր նրանք, ում մոտ ստացվել էր, նույնպես մեղավոր են, որովհետև կեղեքել են։ Դրա համար կոմոդ չի ստացվել։ Սա փրկողակ էր, տարիներով խոցված ինքնասիրության սպասված փրկողակ։ Եվ ուրեմն, ինչպես քննադատել ներկայ իշխանություններին, ինչպես պահպանել քննական մտածելակերպ նրանց հանդեպ, ովքեր տվել են քեզ սեփական աչքերում արդարանալու կախարդական փայտիկ։ Եվ ահա, նրանք այսուհետ անսխալական են, կատարյալ, իսկ ով այլ կերպ է մտածում, դավաճան է և թշնամի։ Ուրեմն ծախված է և գումարի դիմաց է գրում կամ խոսում։ Հասարակությանը կառավարելու լավագույն տեխնոլոգիաներից է վախի և ատելության մթնոլորտի ստեղծումը։ Ներքին թշնամիներ, դավաճաններ, ժողովրդի թշնամիներ, դավադրություններ և նման բառերը գնալով ավելի հաճախակի են հնչում հանգամանքների բերումով իշխանությանը տիրացած տղաների և աղջիկների բառապաշարներում։ Վախերը ժողովրդի կառավարման գործիքներից մեկն է։ Դա իհարկե պրիմիտիվ կառավարում է, որը բնորոշ է քաղաքակրթական ցածր աստիճանում գտնվող հանրույթների համար։ Վախ ամպրոմպից, վախ երաշտից, վախ վայրի կենդանիներից, վախ չար ոգիներից և այլն։ Ավելի բարդ հասարակություններում ավելի նուրբ տեխնոլոգիաներին օգտագործվում։ Սակայն իշխող խումբը, որը զուրկ է կառավարման գիտելիքներից, դիմում է պարզակույն իրենց համար ընկալելի եղանակներին։ Սակայն դա չի ամենաբտահոգիչը, այլ այն, որ հասարակության մի զգալի հատվածի համար նման տեխնոլոգիաները արդյունավետ են։ Սա արդեն իշխանության փոփոխությամբ չի ուղղվի, իսկ ժողովուրդ փոխել չի ստացվի, ունենք այն, ինչ ունենք։ Ամենավատն այն է, որ իշխանության հավակնող ցանկացած կազմավորում ստիպված է լինելու նույն տեխնոլոգիաներով աշխատել, որովհետև ավելի բարդ մտքերը նման հասարակություններում արդյունավետ չեն։ Մենք ապրում ենք ավանդական քաղաքականության ավարտի ժամանակաշրջանում։ Հեղափոխությունը ծնեց իր պոպուլիստին, ինչը բնական էր, առանց պոպուլիզմի չի կարող լինել որևէ արմատական փոփոխություն, սակայն չծնեց իր տնտեսագետին, հրապարակախոսին, փիլիսոփային, մենք ունեցանք միայն հայ հոյող։ Յուրաքանչյուր հաջող հեղափոխություն կարող է ինչ-որ պահի շրջվել ինքն իր դեմ։ Հեղափոխությունները սովորաբար ղեկավարում են մարդիկ, որոնք գիտեն, թե ինչպես պետք է քանդել հին կարգերը, և ոչ անպայման նրանք, ովքեր գիտեն, թե ինչպես պետք է կառուցել նորը։ Եվ հեղափոխությունները սիրում են խժռել իրենց զավակներին։ Հայաստանում խժռելու գործընթացը արդեն տեսանելի է։ Հեղափոխությամբ որոշ մասնակիցներ արդեն լքել են ղեկավար պաշտոնները։ Դժվար չէ նաև նկատել մարդկանց, ովքեր խոստովանում են, որ կորցրել են խանդավառությունը։ Հեղափոխական ճամբարում կառավարման այսօրվա գործերը բնականաբար ստվերում են թողնում հեղափոխական օրերի հույզերը։ Իսկ հեղափոխական հռետորաբանությունը լղոզվում է և գնալով ավելի ու ավելի քիչ հավախմբող դառնում։ 2018-ի ապրիլյան օրերը անխուսափելիորեն խամրում են։ Մենք մեր հաջողությունները վերագրում ենք մեր հմտություններին, իսկ մեր անհաջողությունները արտաքին երևույթներին, որ դուրս են մեր վերահսկողությունից։ Երբ հեղափոխությունները ձախողվում են, բոլոր հեղափոխականները դա վերագրում են իրենց վերահսկողությունից դուրս գտնվող արտաքին իրադարձություններին։ Հեղափոխությունը ծնեց իր պոպուլիստին, բայց դեռ չծնեց իր տնտեսագետին, հրապարակախոսին և փիլիսոփային։ Եվ թող հենց սա լինի իմ մաղթանքը, իմ Հայաստանի Հանրապետությանը։ Հայրենիք, ծնիր քո նորօրյա հերոսներին, ովքեր կտանեն մեզ դեպի բարգավաճ, լուսավոր Հայաստան, հայրենիք, մեկ Հայաստան, ազգային օրակարգով, աշխարհասփյուռ դաշնակցությամբ, միաբանված ադեկվատ հայությամբ։ Հայաստանի Հանրապետությունը բիդի ալլահ։